Արա, բայց գիտես չէ, ընկերդ առաջինն էր ջոգել, որ էդի զեբր չէր, ներկած էշ էր։ Ալո, վաչո, էլի սրանց VPN-ը կախեց։ Ինչը կախեց։ VPN-ը ինչ զիբիլ ա։ Այդ ո՞րն ա։ Դե ոնց բացատրեմ, այդ ոնց որ Սևան գնալու համար ստիպված լնես չերես Վրաստան մտնես, որովհետև սաղ ճամփեքը փակ են։ Virtual Private Network։ Virtual Private։ 7-ին Հայաստանում տեղի կունենան ազգային ժողովի հերթական ընտրություններից մոտս նենց ա կախում, որ մարդ ուզում ա քո ասած այդ virtual private-ով մի ուրիշ երկիր մտնի, որ այս ամեն ինչը ոչ տենա, ոչ էլ լսի։ Մինչև պրծնի նորից հետ կպնի Հայաստանի Հենց դա հակառակը։ Պիտի հելնես գնաս ընտրության, որ YouTube մտնելուց Վրաստանի քաղաքացի ստիպված չձևանաս։ Լավա չասիր, YouTube-ն էլ ա գնում ընտրության։ YouTube-ը չի գնում ընտրության, դու ես գնում ընտրության։ Ու ընտրության գնալը դա միայն քվեատուփի մեջ թուղթ գցելը չի։ Դա քո կապն է արտաքին աշխարհի հետ։ Ու եթե այդ կապը ինչ-որ մեկի ձեռքով կտրվեց, քեզ էլ ոչ մի virtual private չի փրկի։ Վաչոն էլի զանգեց։ Հələ սպասի ասեմ, որ այդ virtual private-ը իր ընտրությունն ա։ Դու հələ քո ընտրությունը արա, հետո նոր Վաչոյի մոտ գլուխ կգովաս։